Hocam kuyruğu mu açtı oğlum? Çok. Bu maaşlar tek, yine kanun kendine yek. Laboratuvar açtı oğlum. Sonra koçumda gama çarabay kan tasarruçları müthiş. Küçük ne? Sonra da bu laboratuvar açtıktan doğru kanun diyor ki ama demek ki aralığı yaralığı diyecektim ona. Bu tarafta bir uzam var oğlum. Ve sonra bu kanun tanı ki laboratuvar açtıktan en insanı diye. İç hakatlarını, iç açalım, borç açalım. Ve top, bir bu kez o kadar ekleyin, içine sağlam bir iş. Kikin adaları, üstü tam o sözmek, kımyasını, kancakta sökertmek, içine sağlam. Öyle lan, gama çarabay kan, pokal döksünü müthiş. Ne kadar sakarsa zaman kesersen, gama çarabay kan, yine bir kasta, en üstü manı sakın alırdı. Ayk pesaki, çarabay kanı, çezok, çezok. Detektör verçinin, çek direnç. Detektör ayı borun
Ինչպես հետո է գրանցի միայն այն գավաքանտերի, որը բոլորի մեջով կանց։ Այսի։ Բոլորի մեջով կանց։ Հիմա, սա այս աշխատանքը ներելված է համտես կորի հետազոտմանը, համեր սովորեցնել ուսանողների, թե ինչպես են ընդհանրապես գրանցում գավաքանտեր։ Գավաքանտերի գրանցման համար, ինչպես հիմնակությունների կորը, որը բաների։ Դարշը սումահան նգրավուս է կա։ Եվ դարշը դարշը այս փոխադրության, այնտեղ որտեղ մեծ իսվինեց,
catastrófica, se tinha uma foto de feito, mas não se tinha que dizer. Esta é ali, em Edgar, no lugar do Antônio Marta de Lá. Zero, zero, nego, nego, tal, nego, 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 nego. Então, se isto que a Rosa é inútil, zetis, vou lhe meter o nosso no nosso. A Rosa zetis, choro, basta, choro. Acho que ainda tem um minuto. Կտրվողանը զետը երկու անգամ ավելի շատ է, քան ուրիշ նյութինը, 16 անգամ ավելի մեծած կտրված։ Ուստի դրա հետևանքով տեսեք, ահա կլանման կորը պղնձի համար և կլանման կորը կապարի համար, պլում, սարսափելի մեծ տարբերություն, շատ։ Այդտեղից հետևում ա, որ եթե դուք ուզում եք ցանկել դետեկտը, որը գրանցի գաղափարանք է, ինչքան մեծ զետ ունենա այդ դետեկտորի գրանցով նյութը, այնքան ավելի մեծ կլինի կտրվածքը և գրանցման էֆեկտիվությունը, փոխադրության հավանականությունը և այլ։ Հիմա իսկ ներքև է այդ տեսակ դետեկտորը նկարել են, այդ սանրատրի է բանում։ Բազմապատկ է, դրա նրան կոչվում ֆոտոէլեկտրոնային բազմապատկ։ Եվ
առաջանում դա չէ ֆիզիկական ապահովություն։ Այս ապահովությունը կարող է այն մասին, որ այսպես արկայություն տեղում է լույս առաջանում, մասնիկ դրանք։ Բայց բացի դրանից, եթե ճիշտ ռեժիմով աշխատացնես, այս ինտենսիվ ամպլիտուդը, այսինքն այս արժեքը լարվում, համեմատական է գամաքանդի էներգիայի։ Որովհետև ինչքան ավելի մեծ է գամաքանդի էներգիան, ինչքան ավելի շատ լույս կառաջանա առկայության հետևանքով, ինչքան ավելի շատ էլեկտրոն կփոխվի ֆոտոկաթոդից այստեղ, եւ բազմապատկերով հաստատումից, ինչքան ավելի մեծ ամպլիտուդ։ Այստեղից հետևում ավելի եթե մենք էլեկտրական ազդանշանների ամպլիտուդները մշակենք եւ տեսնենք նրանց ողջունը, մենք կարող ենք խոսել գամա սպեկտրի ողջման մասին։ Ինչ է ազդանշանը, ովքի անալիզից սկզբունք է։ Այսինքն կառուցենք այս սանդղակ, օրինակ էներգիաների կամ ամպլիտուդների։ Եվ երբ որ եկավ ինչ որ մի ամպլիտուդով ազդանշան, այստեղ նա պլյուս 1 անենք։ Եթե եկավ մյուսը, նա առավ տես մյուսը, պլյուս 1 այստեղ անենք։ Եթե եկավ երրորդը, չորրորդը, այստեղ սրանից մի հատ էլ եկավ, այստեղ մի հատ էլ պլյուս 1, հետո սենց էլ եկավ, այստեղ, այստեղ, սրանից մի հատ էլ եկավ, այստեղ, այսպես անես սյունյակի մեջ կուտակվում են այն դեպքերը, որոնք այդ սյունյակի արժեքի են պատասխան։ Վիտորի մենք ստանանք ինչ-որ մի հատ այսպեսի բաժնում, որը կասի, որ այս էս էներգիայից եկել այսքան, սրանից այսքան, սրանից այսքան եւ այլն եւ այլն։ Այդ ինչ է դիստոկ։ Հիմա մի հատ բարձրացի այս սպեկտրը ցույց տա։ Այսա պատրաստի է դետեկտոր, նա որի դուք հիմա իրան ծանոթանա։ Սա ինքը դետեկտորն է։ Սա ինքը դետեկտորն է, այստեղ է բյուրերն ու լուսազգայը, սա ֆոտոբազմապատկիչն է, իր էլեկտրոնիկա։ Նա միացած է համակարգին եւ այստեղ այս սպեկտրը, սա ամերիցի ռադիոակտիվ իզոտոպի էներգետիկ սպեկտրն է, համակարգին պատրաստ։ Հիմա բարձրացնելու ենք։ Այսա տիպիկ սպեկտրա, այսպիսի ռադիոակտիվ իզոտոպի էներգիան է։ Դա նշանակում է, որ եթե այսքան մասը ունի, որ ամենահավանական էներգիան եղել է այս սա։ Ինչը ռադիոակտիվ իզոտոպը տվել է 1 էներգի, շատ մեծ ճշտությամբ տվել է 1 էներգի։ Այն, որ մենք տեսնում ենք այդ էներգիայից մի քիչ ավել, մի քիչ պակաս, դա էներգիաները չեն տարբեր, դա գրանցման ճշտությունն է։ Սարքը ինքը ունի իր անճշտությունները, որը կոչվում է լուսողականություն, բազմաշերտ։ Այն ճշտությունը, որով ինքը ունի ապալիս է այս ֆիզիկի։ Միայն բոլոր գաղափարները այս էներգիայի։ Այսինքն ամեն գաղափար գաղափարը գրանցում է այդ էներգիա պլյուս մինուս ինչ-որ մի ճշտություն։ Դիտողի իրավանում չափում է այս ֆիզիկի։ Բայց այս ամենահավանական արժեքը արդեն ու հասկանում ենք, որ նա բոլորը եղել են այս էներգիան։ Իսկ այս լայնությունը, նա դետեկտորի բնութագիրն է, իսկ այս դեկ ինչ ճշտության համալի ճիշտ ասած տեսական ուղղություն լուսողականության մեջ հատվել է։ Հիմա մենք հիմա մի հատ ուստանով կանցնենք։ Այս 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 սխեման հեշտ է։ Ուրեմն ռադիոակտիվ իստորսնի կա, ցենզի 137, կալիմատորը որպես միայն նեղ ֆունջ գնա, դեպի կողքեր չգնա, կլավիչ տերեն մի քանի հատ եւ այս դետեկտորը։ Հիմա դա նկար է, ճիշտ դա ունենք։ Այսա։ Ահա այս դետեկտորը իրականում։ Ահա ալյումինի թիթեղներ 5 հատ, ահա ինքը իստորսնիկը եւ կողքը դրած համակարգիչը, որ ավտոմատ կերպով այս էլեկտրական ազդանշանները վերցնում, մշակում է եւ կառուցում բաժնում։ Հետո հիմա մենք կարենք հետը դալ։ Հա, սա հավանել կա։ Սա հասկանալի կամ հետաքրքիր կամ։ Այստեղ այսա դետեկտորն է, իրավաբանողը այս շտեմի մոտ է, դա փաստը է, բոլորը կառավարի մեջ է, որ լույս չտեսնի, որտեղ կսկսա մենը դետեկտորի առկայացիչի լույսը տեսնի, դրսի ամբողջը սև խտով պատասխանը։ Ուրեմն հիմա ես ցանկությամբ
երկուքես, եկեք սենց ավեք, առաջի երկու, առաջի երեք շարք կալս եք իմ հետ, վերջի երկու, երեք շարքը գրում եք ավդանան գողովիք։